Անհիշելի ժամանակներից հողագնդի վրա գոյատևում է Հայաստան երկիրն ու հայ ժողովուրդը։ Բզկտված հողով, վիրավոր հոգով, խարանի պես դաժան պատմության բեռնուսերին անուղելի նկարագրով մի ժողովուրդ։ 20-րդ դարավերջին Հայաստանն անկախացավ։ Թվում էր վերել պետք է լինի ազգային զարթոնք ու միասնություն։ Թվում էր անկախ ու հզոր հայրենիք ունենալու ձգտում պետք է լինի արժանապատիվ ապրելու ցանկություն ու մեր դրոշի ծածանումից հպարտանալու կարողություն։ Անկախությունը փորձություն է, երբ չես հիշում դրա համար թափված արյունը, երբ չես հաշվարկում քայլերդ ու գլխապտույտ արագությամբ որդեգրում ես աշխարհի անբարո բարքերը, երբ ժամանակ չունես վերհիշել անցյալի սխալներն ու գտնել անչափ կորուստներիդ պատճառները, երբ տունդ ու հայրենիքդ չի նույնանում, որդիներդ ապաստան են գտնում հայրենիքից դուրս, իսկ ազգային դրոշի ծածանումը ապագայի հուսադրող շունչը չի բերում։ Այսօր զրուցելու ենք Լիլիթ Արզումանյանի հետ, բանասիրական գիտությունների դոկտոր, արձակագիր, նաև վերջերս թատերագիր եւ իհարկե Հայաստանի Հանրապետության բարձրագույն որակավորման հանձնաժողովի նախագահի տեղակալ արդեն 20 տարի, իդեպ այս հաստատության բոհի ստեղծման հիմքերում կանգնած մեկն է, որ մեծ ճիկուջանք է գործադրել հաստատության կայացման համար, բարև ձեզ։ Տիկին Արզումանյան, շատ հաճախ չի, որ գրականագետը, գրաքննադատը նաև սկսում է, այսպես ասենք, գեղարվեստական, ստեղծագործական աշխատանք, վերջին տարիներին դուք նաև սկսել եք ստեղծագործել արձակ, չէ, պատմվածքներ, փոքրիկ վիպակ, ինչն է պատճառը, որ գրականագիտությունը չասենք փոխարինեցիք, բայց այնուամենայնիվ չկարողացաք ձեզ զսպել եւ անցաք գեղարվեստական գրականությանը։ Անկեղծ ասած, ցավոք սրտի ստացվեց, որ փոխարինեցի։ Սկսվեց, երբ դոկտորական աշխատանքը հենց Պարուր Սևակ թեմայով շատ երևի ինտենսիվ 2-3 տարի ես ոնց որ շատ էի աշխատանքից հետո անընդհատ երեկոները։ Ավարտելուց հետո հանկարծ այնց աննորմալ դատարկություն ու հանկարծ ոնց որ ինչ որ բան դուրս թափվեց ու այդ արձակ իմ առաջի 4 փոքր վիպակները։ Բոլորովին նորերս տպագրվել է ինչպես է կոչվում Գրառումներ աբսուրդի երկրից։ Գրառումներ աբսուրդի երկրից։ Նշենք, որ Լիլիթ Արզումանյանը նաև շատ լայն, նածավալ ձևով հանդես է գալիս որպես հրապարակախոս, բազմաթիվ հրապարակախոսական գործեր ունի մամուլում եւ առհասարակ գրական թերթում շատ հաճախ կարելի է հանդիպել փոքրիկ հրապարակախոսական ակնարկներ, դուք իսկապես շատ հայտնի եք նաեւ ձեր բացխոսությամբ այն ամենի մասին, ինչ տեղի ունենում մեր երկրում, գրողներից, գրականագետներից ոչ շատերի նման լուրջ եք մնում։ Գիտեք ոնց նախ ես գտնում եմ, որ մետավորականը իրավունք չունի լուրջ մնալու։ Ես բազմիցս ասել եմ, ես ընդդիմություն չեմ։ Որովհետև նախ ես անկեղծ չեմ հասկանում, ինչ ընդդիմություն ունենք, չունենք այս վերջի տարիները։ Բայց դա չի նշանակում, որ ես չեմ տեսնում ինչ է կատարվում։ Եվ հետո պետք է տեսնեն հենց իմ նմանները։ Ցավալիորեն պետք է տեսածը հաշվի առնեն կամ խոսքը հաշվի առնեն։ Ես շատ եմ ցավում, որ այսօր մտավորականի խոսքը մնում է օդում կախված։ Ես չեմ ընդունում, որ ասում են մտավորական չկա, մտավորականի խոսքը չկա, որովհետև ինչ պետք է անի մտավորականը, չէ՞։ Հրապարակում չի նստի։ Մտավորականը կարող է խոսել, գրել, ճիշտ է։ Ուղղակի պետք է ձայնը տեղ հասնի։ Հիմա ես իհարկե բնականաբար կոպիտ ասած այնտեղ տնող չկա, բայց ես չեմ կարողանում չխոսել։ Գիտեք, մենք այս գրել եմ աբսուրդի երկրից, ես խորապես համոզված եմ, որ ինչ որ մենք ինչ որ անվերջանալի աբսուրդի մեջ ենք հայտնվել։ Շատ հաճախ զարմանում եմ, թե զարմանալու ունակությունը ոնց չեմ կորցնում։ Ամենաշատը ձեզ ինչն է այս պահին մտահոգում կապված էր երկրի հետ, որ ձեզ աբսուրդի է, չասենք թատրոն, բայց աբսուրդի երկիր է ներկայանում։ Նախ ամեն ինչ բառացիորեն։ Ես ասում, ես զարմանում եմ, որ դեռ զարմանալու ունակությունը չեմ կորցրել, որտեվ անverջ ինչ որ աբսուրդային իրավիճակներ է ստեղծում, անհեթեթ վիճակ։ Ամենաշատ ինչն է հենց անհանգստացնում, հա։ Ես ուրեմն վերջերս մի հիմար բան արեցի, ես նաև դաս եմ տալիս մի ժամ ընդամենը բուհի անունը չեմ ուզում տալ, եւ ինչ որ քանի որ ժուրնալիստիկա թեմաներ եմ տալիս, եւ
հայրենիքը իմ աչքերով տենց փորձեցի ինչ-որ բան խնդրել, որ գրեն։ Եվ փաստորեն մոտավորապես այսպիսի բաներ, ես հայրենիք չունեմ ու չեմ ուզում ունենամ։ Սարսափելի։ Ես չէի կարողանում խոսեի, խեղդվում էի, լացս էր գալիս։ Բայց գիտեք ինչ, մեղադրես այդ ջահելներին։ Ես հանկարծ հասկացա, որ իմ սերունդն է մեղավոր։ Գիտեք, ես կարող եմ, պարտանում եմ, որ իմ սերունդը Արցախ ազատագրեց։ Հասկանում եք, 70 տարի սովետական սիստեմի տակ ապրելով, այնուամենայնիվ ազգային գաղափարախոսություն մնաց, այնուամենայնիվ ինչ-որ արժանապատվություն, հա, արժեքներ էլ չեմ ազգային արժեքներ, այո, արժանապատվությունը մեզ ոտի կանգնացրեց, չէ՞ մենք, բայց մենք կարողացանք 20 տարում նենց արժե զրկել ամեն ինչ, արժե համակարգը այն աստիճան խաթարել, որ հայրենիքի զգացողությունը չգիտես ուր գնաց կորավ։ Շատ կներեք, ես հարցնում եմ, ասում եմ Լուսինե Զաքարյան, ոչ մեկը չգիտի Լուսինե Զաքարյան ով է։ Բայց ասենք այն նառաների ներքնազգեստերի թիվը գիտեն։ Դա գիտեք աբսուրդ է, չի կարելի։ Չի կարելի երիտասարդությանը տանել դրան, որովհետև մենք ապրում ենք մի տարածաշրջանում, որ անverջ վտանգի ենթակա է։ Մենք դա չպետք է մոռանանք։ Ո՞վ է տանում։ Ինչ-որ մեկը հատուկ պետական ես չեմ հասկանում։ Այդ եմ ասում, ես չեմ հասկանում։ Եթե շատ Լուսինե Զաքարյանն այլ նառը ոչ, չէ, ոչ, որովհետև ինչ ենք մենք հрамցնում, այս 20 տարի մենք հեռուստատեսով ինչ ենք հрамցրել։ Մենք ամսագրերով ինչ ենք հрамցրել, մի հատ նայեք ինչա կատարվում, անել հрамցրել ենք, բայց ունեցել ենք նաև։ Մենք կարողը լինենք մեր մշակույթի, մենք այսօր մեր մշակույթի, ասում ենք հզոր մշակույթ ենք ունեցել, անցյալ ենք ունեցել, չէ, գալիս ենք դարերից։ Արդյոք այսօր մեր հասարակությունը կրողն է այդ մշակույթի։ Այնց է, բարձր չէ։ Եվ հասարակության գոնե մեծ հատվածը կրողը չէ։ Կրողը չէ։ Հիմա որպեսզի կրողը դառնանք, դրա համար մեր պետությունը, հա, ամբողջական պետք է մտահոգված լինի այդ ուղղությամբ։ Հիմա դուք զգում եք այդ մտահոգությունը։ Ես չեմ զգում, չէ, ես չեմ զգում։ Երբեմն իհարկե կարելի է ասել, որ ինչ-որ բան զգում ես, երբ տեսնում ես, ասենք, մանավանդ դասական երաժշտության համերգները, դասական իսկապես արվեստի երաժիշտների, գործիչների ինչ-որ չափով վիճակի, կենցաղի բարելավումը, բայց դրանից զատ, օրինակ ասենք, եթե նայում ես գրական միջավայրը, գրողներին, մեր հասարակությունը գրողներին չի ճանաչում, ընդհանրապես չի ճանաչում։ Ես գրքերը տանում եմ, որ կարողանան մի երկու բառ կարդալ։ Կան գրողներ, մտահոգված գրողներ, կան մտահոգություն գրողների շրջապատը, իհարկե, բայց մեր հասարակությունը դա չգիտի։ Դա ինչու եք բացատրում, ինչու։ Ես կներեք, բոլոր մեղքերը վերևից պետք է գա։ Ինչ պետք է անի վերևը գրողի։ Պարտադրի հեռուստատեսությանը, ռադիոին, մամուլին, որովհետև հեռուստատեսությունը, ռադիոն, մամուլը դրանք գաղափարախոսության կրողներն են։ Պետական, քաղաքականության, գաղափարախոսության կրողներն են։ Դրանքով ոչինչ կարող մարդու ուղղել գիր կարդալ։ Պետք է հետաքրքրություն առաջացնես գրքի հանդեպ։ Հասկանում եք, իսկ ոնց, եթե բերում ես մտահոգ ու խելոք գրողին, քաղաքացուն նաև էկրան, նա խոսում է իր մտահոգությունների մասին, ճիշտ է, կարող է հետաքրքրություն առաջանա իր գրքի հետ, իր գրականության հանդեպ։ Ճիշտ է, եթե մենք մեր այս ես չգիտեմ այս երկիչներին ինչ անուն տամելի մի աբսուրդ էլ դա է, բայց հասարակության մեջ հետաքրքրություն կա դրանց անձնական կյանքից սկսած, չի կարելի ժողովրդին։ Գիտեք, ես մի բան ասեմ, մեր ժողովրդական կա խոսք, չգիտեմ ինչերեն է, թասիբ։ Արժանապատվություն, հա, պատիվ։ Արժանապատվություն, պատիվ եւ այլն։ Ես կուզեի, որ մեր տղամարդիկ մի քիչ թասիբ ունենային։ Այսինքն իրանք չուզեին մեր ժողովրդին այդպես ներկայացնել, այդքան ցածր մակարդակով։ Ցածրաճաշակ, ես վարի։ Ցածրաճաշակ։ Հասկանում եք խայտարակություն։ Օրինակ, էլի ես չգիտեմ, իրավունք ունեմ ասեմ, կարող եմ ասել, բայց չեմ կարող չասել։ Հեռուստատեսությամբ գնում է կյանքի կարուսել, հա, եթե հանկարծ էպիզոդներ ես ուղղակի չեմ դիմամ։ Էպիզոդներ ես նայում, կեսուր կեսար, մանր ինչ որ շատ մանր հարաբերություններ։ Հասկանում եք, չի կարելի, ես կուզեի մեր հանրապետության նախագահը ուղղակի ձեռը խփեր ասեր հանեք,
Ես իմ ազգին այդ մակարդակով տեսնել չեմ ուզում։ Իսկ եթե դա իրականությունն է։ Պետք չի դեմ իրականությունը հրամցնել։ Հասկանում եք, պետք չի։ Ես բայց իրականությունը միայն դա է նախ։ Չէ։ Եվ հետո իրականությունը առանց հետ էլ մենք ամեն օր կենցաղում դա տեսնում ենք։ Իրականությունը, այդ իրականությունը պարտադիր է տանենք էֆիր։ Այսինքն դուք ուզում եք ասեք այնուամենայնիվ գեղարվեստական գործը նաև իրոք այդ գեղարվեստական արժանիքը պիտի կրի։ Ես ուզում եմ ասել, որ պետք է լինի պետական քաղաքականություն։ Ազգին կրթելու, ազգին դաստիարակելու, ազգի մեջ ազգայինը ներմուծելու, որպեսզի ոգին ու հավատը պինդ պահես, արժեքները կրելու, հասկանում եք, որտեղ մենք չգիտենք աղավաղը պատերազմ ա լինում, միայն արժանապատվություն ունեցող մարդը կգնա պատերազմ հանուն իր հողի։ Մենք ինչի 70-ականների սերունդը շատ հրաշք երկրում էր ապրում։ Հա լավն էր սովետական սիստեմը, բոլորովին լավը չէր, բայց մենք ունեինք մեր մեջ, մեր կրում էինք, որտեվ կարդացած էինք, որտեվ արժեքներ կային։ Հասկանում եք, մենք դրա համար գնացինք, ոտի կանգնեցինք, դիմացանք, հաղթեցինք, հող հետ բերեցինք։ Ախր նենց մի հրաշք ա եղել։ Ու հիմա մենք այս ընկճված, խեղճացած հոգեբանությամբ ապրում ենք, բա մենք հաղթած երկիր ենք, հա։ Հերոստատույցով ես տեսնում եմ անցյալ տարի նոր տարուն Ամերիկայում մեր զինվորի շորերով, ազատամարտիկի շորերով տղաներ էին ու ասում էին, եթե վտանգ լինի Հայաստանի համար, մենք կգանք Հայաստան, լաց էր գալիս, ինչի չենք հարցնում, տղերք, բա ինչի եք ընդեղ, ուրեմն ինչ որ սխալ երկիր ենք սարքել, որ դրանք ընդեղ են, չէ։ Եվ արտագաղթը շարունակվում է, որի մասին հասկանում եք, վերջին հրապարակախոսական, չէ, նյութերից մեկն էր հենց արտագաղթի։ Ցավս շատ է, հասկանում եք։ Ու ես անդադ հիմա, քանի որ ասում եմ, ես ընդդիմություն չեմ, ես անդադ ուզում եմ խնդրեմ մեր պետական այրերին, որ ուշքի գան, որ մտածեն, որ մի քիչ արժանապատիվ լինեն, որ ազգի ապագայով մտածեն։ Ախր իրանք տներ են սարքում, այստեղ հարստություններ ունեն, բայց այս հողը պետք է գնահատել, չէ՞, առաջին հերթին։ Անգնահատելի է հողը, չէ՞։ Երևի դրա համար էլ մեծ սիրտ է պետք է գնահատելու համար, չգիտեմ։ Գոնե հայրենի հողը անգնահատելի է երևի։ Լավ, իսկ այդ այն ամենը ինչ մասին խոսում եք, այսօր մեր գրականության մեջ տեսնում եք, հիմա զրուցենք ձեզ հետ որպես գրականագետ, նաև այսօր ժամանակակից հայ գրականությունը ինչ հերոսներ ունի, արդյոք տեսնում եք իրոք այն հերոսը, որ իսկապես կարող է ընթերցողին գրավել եւ գուցե նաև գրողների մեջ է այն, որ ընթերցողը չի գնում ի վերջո, չի գնում այսօր ժամանակակից գրողի հետևից, գուցե սխալվում է։ Գիտեք ինչ, հա, իհարկե գրողները փորձում են ամեն մեկը իր ձևով անել։ Հասկանում եք, վերջերս կարդացած գրքերից ասեմ Ալիս Հովհաննիսյանի գիրքը, կարծեմ Սեղանիս էր, հենց հա, տերևներ, ինչ որ համենայն դեպս ներկա ժամանակի կյանքը։ Դավիթ Մկրտարսյան, դա երկվություն, ամբողջ ժամանակ հիմա ինչ որ ես խոսում եմ, այդ գրքի մեջ կա այդ ցավը, մտատանջությունը։ Գրական թերթը շատ հաճախ, ես իհարկե ասում եմ, որ գրական թերթը քաղաքականացված է, բայց պետք է լինի քաղաքականացված նաև, որտեղ դա գրողի թերթն է, իսկ գրողը պետք է քաղաքացի Գրողը վերջին կարծիք առաջին հերթին գրողը քաղաքացի է, չէ, ոնց կարող է անջատված իր համար, չգիտեմ։ Ամեն մեկը յուրովի բերում է, օրինակ շատ կան Ալեքսանդր Թոփչյանը ուներ շատ մտահոգ լեզվի հետ կապված հրապարակախոսություն, Վրեժ Իսրայելյանը ուներ։ Իհարկե, գրում են մտահոգություն կա, ցավ կա, պարզապես այդ ամեն ինչը տեսնել է պետք։ Չէ, բայց դուք գրում եք եւ ընթերցում եք այդ ամենը ձեր շրջանակներում։ Այսինքն միայն ու միայն գրական շրջանակներում։ Գրական շրջանակից դուրս հասարակությանը տեղ չի հասնում։ Լավ, ինչու՞, ինչ կերպ կարելի է բացել։ Օրինակ ես վերջերս առաջարկեցի գրողների միության նիստներ, առաջարկեցի, որ խնդրենք մենք հիմա ունենք հեռուստա ընկերության նոր խորհրդի նախագահ, որի հետ երևի ինչպես ամեն նորի հետ կարելի է հույսեր ու ցանկություններ չէ կապել։ Ես խնդրեցի, որ օրինակ ասենք մի ժամ, կես ժամ շաբաթ
շաբաթվա մեջ ձայն տալ գրողին մտավորականին հաղորդաշարում նորմալ ժամի, ասենք այդ կյանքի կարուսելի փոխարեն շարանով գնում են սերիալներ պոչ-պոչի, օրական 3 անգամ այդ սերիալները կրկնում են, հմեկը երբ նայում ես կամ ֆուտբոլը կամ սերիալը։ Արտասահմանից շատ են զանգում, վրդոված, ներվայնացած, ասում են սա ինչ է կանում, սա է ուրա մեկին ուզում ենք տեսնենք, չենք տեսնում։ Այսինքն կարելի է մտավորականին բերել։ Հասկանում եք։ Լավ, ձեր կարծիքով մտավորականը այսքան տարի այն ամենից ինչու դուրս մնաց եթերից։ Իրականում ինչու եւ կամ եթերում հայտնեցին միայն որոշակի քանակով 1-2 հստակ ես դրա բացատրությունը չունեմ։ Ես դրա բացատրությունը չունեմ։ Ինչը պետք է վախենում է մտավորականից։ Գիտեք ոնց է, եթե մենք հիմա դրանից եզրակացություններ անենք, դա սարսափելի վտանգավոր եզրակացություն է։ Դեռ վախենում եմ ասել։ Հասկանում եք։ Մի տարբերակ կա։ Պատահականություն 20 տարի լինել չի կարող։ Դա պարզապես անտարբերություն է մտավորականի հանդեպ։ Բայց մտավորականները խոսում են, դիմում են, գրում են, ես անձամբ քանի անգամ հեռուստատեսության դեմ հոդվածներ եմ գրել, բաց նամակ եմ գրել Հանրապետության նախագահին, հասկանում եք, շատ են գրում էլ, այսինքն լուրջ չեն։ Մտահոգությունը կա։ Բայց դա քիչ տեսակետ է, ներեցեք, հասարակության մի հատվածի մոտ էլ MC տպավորություն է, որ մեր մտավորականները հիմնականում տակուկ տեղերում նստել են, լուր են եւ առհասարակ չեն հետաքրում այս ժողովրդի, այս երկրի Ես չեմ կարծում, չեմ կարծում։ Էլի այդ անջրպետն է, որ բաժանում է հասարակությանը մտավորականությունից, գրողից, ստեղծագործողից։ Ես գիտեք ինչ, պետք է մտածենք սենց, հա, ամենավատթարագույնը նա է, որ դա երկրի քաղաքականությունն է։ Ես ուտենտ չեմ ուզում մտածել, որովհետև դա սարսափելի բան է։ Հասկանում եք։ Այսինքն դու տանես երկրի քաղաքականությունը հասարակության դեգրադացման ճանապարհով։ Ես այդ չեմ ուզում մտածել։ Ես մտածում եմ անտարբերությունը, դա մոդան, մենք վատը վերցնելու մեծ հակում ունենք, մոդայիկը վերցնելու, այն մութուլուսի տարիներին բերեցին են բրազիլական սերիալները, լցրեցին, հետո սկսեցին դրա տարբերակով սերիալների դեմ խոսեցին, սկսեցին մերոնք սերիալ մոգոնել։ Եվ ես չգիտեմ, դա իմ բանը չի հետաքրությունների շրջանակում չի, ես կարող եմ մենակ զարյանալ, մտահոգվել, բայց գաղափար չունեմ, թե այնտեղ ինչ է արվում ու ոնց է արվում։ Սերիալները վատ չեն, եթե դրանք լինեն բազմակողմանի հասարակությունը ներկայացնելու։ Հասկանում եք, ճաշակով լինեն, աբսուրդ, լրիվ աբսուրդ, էլի, օրինակ մի օր երեկոյան ուշ եմ նստում հեռուստացույցի առաջ ու սկսում ալիքներով ինչ-որ բան բարդել։ Ուրեմն բոլոր հայկական ալիքներով հերթով սերիալներ են։ Բաղդադի Ընդ որում, ուրեմն գողական այլանդակ տեսքերով տղամարդիկ, սենց ինչ-որ բաներ կապ ծեծված, չէ, բոլորը յա հիվանդանոցում են, ես չգիտեմ, ինչ են ծեծված, ջարդված, այն ռուսի ասած ռազբորկեքի մեջ, մեկ էլ կամ կնանիք են անտանելի էժան խոսակցություններով, սենց թունավոր հայացքներով, ունենց տպավորություններ, ես անգամ վերցեցի գրեցի այդ դիալոգները, ոնց որ նույն ֆիլմի սենց շարունակություն է, մեր վարիացիան է։ Վայ, լավ, մեր տղամարդիկ եկել, հա? Վստահաբար ոչ, հաստատ ոչ։ Իհարկե ոչ, կամ դրանք ինչ-որ որոշակի խավ են։ Իհարկե Եվ հասարակության մեծ մասը գոնե այդպես։ Հա, իհարկե ոչ, մեր տղամարդը զինվորն է, մեր զինվորն է, մեր հայրն է, մեր եղբայրն է, մեր բժիշկն է, հասկանում եք, մեր հանրապետության նախագահն է, մեր չգիտեմ, տղամարդը մի այդքան վատ, այդքան զզվելի ներկայացրեք, մի հիասթափեցրեք, թողեք, որ ինչ-որ պատկեր մնա։ Բայց մյուս կողմից էլ եթե դուրս ես գալիս մայրաքաղաքից, ասենք մարզեր, գյուղեր, աչքովդ կարող ես տեսնել, մենք որպես լրագրողներ շատ հաճախ ենք տեսել, թե ինչպիսին է տղամարդը մարզերում։ Խեղճ ու գրակ, խեղճացած, ստորացված, բացարձակ չսափրված, բա ինչ եմ ասում, մեծ մասամբ բացակայում են։ Բա ինչ եմ ասում, եթե լինի թասիբ արժանապատվություն, չէ՞ որ տղամարդուն այդ օրը չի գցի։ Հասկանում եք, ինքը իր տեսակին, իր ազգին, հային, եւ որ անմիջապես կողքդ աղաղակում են, գոռում են, կողքի հարևանը կարա ազգությանդ համար սպանի, դու ներսում իրավունք չունես, խաբես, սպանես, դավաճանես, ծեծես, չի կարելի այդ մտածողությամբ, այդ հոգեբանությամբ ապրել, դա ազգի վերջն է, եթե մենք այդպես ենք ապրում։
Վերջո 3 միլիոն մարդ է ընդհանրապես այս երկրում։ Իսկ դրա համար պետք է շատ ամուր բռունցք, շատ ամուր մտածողություն, ամուր գաղափարախոսություն, պետական մտածողություն, ազգայինի ներմուծում, հասկանում եք, շատ ռադիկալ մենք 20 տարի կորցրեցինք։ Եվ ոչ միայն կորցրեցինք, հետ գնացինք։ Եթե ինչ-որ խորհուրդ տալու հնարավորություն ունենայիք, ինչ խորհուրդ կտայիք, ինչից սկսել ի վերջո, այդ 20 տարի կորցրել ենք, լավ, այսօր այս վիճակի ենք, այս շատ կտրուկ քայլերից, ոչ մի դանդաղացված, ոչ մի ժամանակ, այլ ուզում եմ ժամանակ է պետք, ժամանակի ընթացքում, անպայման, այո, բայց չէ՞ որ դա կարող է այո, ոչ, ինչ բողոք։ Երբ որ ես փակում եմ գռեհիկության ճանապարհը, հա? Ես դրա ճանապարհն եմ փակում, անգրագիտության, գռեհիկության, լեզվի չիմացողության, եւ որ ով ասես դառնում է հաղորդավար, եւ որ ասում են վերջերս հաղորդավար, ասում է քարը փորձում էին տեղաշարժել, բայց բոլոր փորձություններն իզուր անցան։ Փորձություն, բառի մեջ տարբերություն, գորնել լեզվի դասեր անցկացնեն։ Հասկանում եք, այսինքն շատ կտրուկ քայլեր։ Շատ կտրուկ քայլեր։ Երևի կադրերի ճիշտ ընտրություն, պաշտոնյա անձերի կադրերի ճիշտ ընտրություն։ Ռադիկալ փոփոխություններ 25-30 տարի հետո եթե հնարավորություն լինի այսպես զրույց վարել, նախ մի բան ասեմ, եթե այս ձևի շարունակենք, շատ կասկածում եմ, թե մենք ուր ենք կլնելու, ինչ ենք կլնելու 25-30 տարում։ Շատ սև չեք ներկայացնում։ Սարսափում եմ, մեջս այդպես, հասկանում եք, ես հո գիտակցորեն չեմ դա մտածում, այնքան տխրություն կա։ Ես առաջ այդպես չէի, ես շատ լավատես էի։ Հիմա սկսել եմ ամեն ինչը ավելի ճիշտ տեսնել, որ գնալով ավելի ցինիզմն է ոտքի կանգնում։ Շատ ռադիկալ քայլեր են մեզ պետք, շատ ռադիկալ։ Գիտեք, սենց է, եթե ասում ենք, ասենք թե պահանջում ենք իշխանափոխություն, չէ՞։ Ես անձամբ չեմ մտածում, որ իշխանափոխությունն է տարբերակը ձևը։ Ես պետք է ամեն մեկի գիտակցության մեջ փոփոխություն լինի, իսկ վերևներում նստածների մեջ առավել եւս։ Ով ենք փոխարինում, երաշխիք ունեք, որ ավելի լավ է լինելու։ 3 նախագահ ունեցանք, չէ՞։ Ինչ փոխվեց։ Այն առաջինի հիմքերը դրվեց, գնաց վատը միայն։ Այսինքն մտածողության, հոգեբանության դրա համար պետք է շատ ռադիկալ գործողություններ ուշքի գալու համար։ Ես գրել եմ այստեղ, ոնց կարող է պատգամավորը կանգնի ասի 20-ամյակն է անկախության, հիմա Հայաստանը բարուրի մեջ է։ Գրել եմ, այդ ուրեմն այդ երեխան թեր հաս մնաց։ 20 տարեկան բարուր, լավ էլի։ Ու մեկ մխիթարում դուք ձեզ, հա։ Անընդհատ ինչ-որ բան ենք վաճառում։ Եվ ընդհանրապես դա սարսափելի մի բան է։ Սարսափելի մի բան։ Մեծ մասը փաստորեն մարդիկ զբաղված են արք ու վաճառքով, չէ՞։ Մեկը տուն է վաճառում, մեկը ինչ-որ իր է վաճառում, ապրելու եւ այլն։ Եվ հավատ չկա։ Այդ է կործանում։ Հավատ չկա։ Գրականությունը չի կարող բերել այդ հավատը։ Գրականությունը միշտ մեծ դեր չի խաղացել։ Կարող է։ Գրականությունը գոնե պետք է ոգի ուժ, ինչ որ տրամադրություն, բայց գրականությունը դրա համար պետք է պրոպագանդվի։ Իսկ հասկանում եք, օրինակ ես հիմա ես ունի այդ ոգին եւ ուժը հզորությունը շատ չէ, բայց ինչ որ բան բարագային օրինակ կարողանա հայ մարդուն պահել հայրենիքում։ Օրինակ հայ մարդը կարող է որևէ բան կարդալով իսկապես մտափոխվել եւ չգնալ արտագնա աշխատանքի չասենք մի քիչ կասկածում եմ, բայց հիմա ես օրինակ եթե հանկարծ հավատամ, որ ցանկություն կա վերևներում, ես ասեմ պեսիմիստական ելույթ եմ ունենում, չէ՞, բայց եթե ես իմանամ, որ ցանկություն կա վերևում այդ այնց կտրուկ փոփոխությունների, ես ինքս կարող եմ հիմա այնց խոսել, ոնց որ նորա ստիփած ուսանողներից մոտ խոսեցի խեղդվելով, որ այդ ուժը երևի ինչ որտեղ փոխանցեմ։ Ես նախ իմ մեջ պետք է այդ ուժը գտնեմ, որ փոխանցեմ։ Հասկանում եք, այսինքն գրողը ինքը պետք է գոնե մի քիչ սկսի հավատալ, որ այդ հավատը ինքը փոխանցի։
չէ։ Ում բառերն են բանաստեղծները խոսում են իրենց հետ, իսկ հասարակությունը ականջետ են։ Բերնարդ Շոու։ Ահա։ Եթե ես չեմ հավատում, ինչ գրեմ, հասկանում եք, իսկ որպեսզի ես հավատամ, ինձ պետք է հանրապետության նախագահը կանչի, չէ՞, ասի ինչ էիր խոսում։ Դե վերցրու այս գործը քեզ, գնա արա ու ինձ հավատացրու, որ կարելի է դա անել։ Հասկանում եք, ես լինեի բոլոր խոսացողներին պաշտոն կտայի։ Ես անկեղծ եմ ասում։ Բնապահպաններին, որ այսօր տառապանքով քուչեքը ընկած էս են փորձում պոկենե, ես բնապահպաններին կկանչեի ինձ մոտ, կդնեի միլիցիայի կարգավիճակում հանրապետության տարբեր տարածքներում, կասեի ինձ ասեք, որտեղ ինչա կատարվում։ Եթե այսօր խոսում են, չէ, եկեք լավ տրամաբանությամբ մոտենանք։ Խոսում են սրտացավությունից, խոսում են ցավից։ Չէ, իհարկե ոչ։ Խոսում են, գիտեք ինչ, ես այն մարդն եմ, որ հպարտանում եմ, որ մենք նախագահ ունենք, դրոշ ունենք, հիմն ունենք, որ երկիր ենք վերջապես, հասկանում եք, որ ախր այնց լավ բաներ են լինում։ Մենք պատկերացնում ենք շախմատի Ղարաբաղյան պատերազմն ենք հաղթել, շախմատի ուղղակի այդ տղաներին տեսնում եմ հրճվանքից ու ոգևորությունից ու չգիտեմ մեծամտությունից փքվում եմ։ Այդ արժեքները պետք է առաջնահերթ բերել, այսինքն խոսողներին պետք է նայել ոչ թե թշնամի, այլ բարեկամ։ Ես կուզեմ մեր հանրապետության նախագահը իմ վրա եմ օրինակը վերցնում, բայց դա այո, կանչի, ասի ինչ ես ուզում, ինչ կարող ես անել այս երկրի համար։ Ես տալիս եմ քեզ մի տարի ժամանակով։ Հասկանում եք, հաղթումը այսինչ կուսակցություն է, նշանակում է բոլոր նախարարները պետք է լինեն այդ կուսակցությունից, լավ էլի։ Անկախ նրանց Թող ներկայացնի այդ կուսակցությունը, ես բան չունեմ, ես լինեմ իրենց խոսնակը, հասկանում եք, բայց պարտադիր չէ այդ կուսակցությունից լինել, ես ոչ մի կուսակցությունից չեմ, նշանակում է այս հայրենիքի հանդեպ անտարբեր եմ, հասկանում եք, եւ ինոմա շատերը, այսինքն այն խոսողները, որոնք խոսում են, այն մարդիկ, որոնք պայքարում են, այն ջահելները, որոնք Մաշտոցի պողոտայում նստեցին քանի ամիս անձրևի տակ, դրանց բոլորի ուժերը պետք է օգտագործել հանուն այս երկրի բարօրության, ջլատվում են ուժերը, պայքարեն սրա դռանը, պայքարեն ներդը, բայց ինչի, ում դեմ, ես չեմ ուզում իմ նախագահի դեմ պայքարեմ, իմն է։ Հասկանում եք, ես այդ զգացողությունը ունեմ, որ իմ երկրի նախագահն է, ես չեմ ուզում իր դեմ պայքարեմ, ես ուզում եմ իրան խնդրեմ, գիտեք ինչ, այս վատը եկեք շտկենք, ուզում եմ ինքը ինձ հավատա, ինձ օգտագործի շտկելու համար, այս է խնդիրը, ճանապարհը սա է, դուք ասում եք ինչ կասեք, ես ես կասեմ։ Ի վերջո ինչ որ լավատեսական նոտայով ավարտենք մեր զրույցը, ինչ եք ուզում իսկապես, ինչ եք սպասում, այս ամեն ինչը չի կարող է վերջո այդքան ձեր հոգին փոթորկած է հույզերը, բան, ինչ որ լավ բան, մի լույս Ես հավատում եմ լույսը, չէ, ես հավատում եմ նախ իմ ազգի կենսունակությանը։ Ես դրան հավատում եմ, պատմությունը նայում ես, ապշելու բանա, որ ապրում ենք, պետք է չապրեինք օրենքով։ Հա, որովհետև մենք ոչ միայն դաժան հարևաններ ենք ունեցել, այլև մենք բացարձակ զգացմունքային ու անխելք ենք ապրել։ Ես ու շարունակում ենք այդպես ապրել։ Շատ ինչ կուզեի, մի հատ հետ նայեինք, մեր պատմության փորձը, շալակներս դնեինք, քննեինք մեր սխալները, հասկանում եք, աշխարհին հանգիստ թողնեինք, որովհետև եթե մենք ուժեղ լինենք, մենք արժանապատիվ լինենք, աշխարհը մեզ հարգելու է։ Ես չեմ ուզում մենք անդադ աշխարհին ներկայանանք ցեղասպանված, կծկված վիճակով։ Ես մի բան էլ ասեմ, էլի կներեք, հա, աներևակայելի ներվայնանում եմ, ուղղակի խելագարվում եմ։ Երբ որ ամեն օր մեր լրաբերը խոսելով ցեղասպանության մասին, ցույց է տալիս այն տեսարանները, ոնց են սպանում։ Ինչքան կարելի է ջարդելու, կռացնելու, ասեք հաղթել ենք, ասենք եղել է մեր պատմության մեջ, բայց հետո մենք հաղթել ենք, որ մենք ապրել ենք, որ մենք ստեղծագործել ենք, որ այսօր աշխարհում 6 հայ տղա խելքով հաղթեց աշխարհին։ Լավ մի քիչ հպարտություն եմ ուզում, արժանապատվություն եմ ուզում եմ սիրենք մեր հողը, հենց սիրեցինք ամեն ինչ տեղը կանգնի, չենք սիրում։ Շնորհակալություն, հաջողություն ձեզ։ Ես էլ եմ շնորհակալ։